Ca ինչ-որ բան հայկական բանակի կայացման ճանապարհին ինչի համար ափսոս ունեք։ Չի, ափսոսալու ոչ մի բան չկա, որովհետև 22 խաղի գտնվելով հայկական բանակում, դեռ միջավայր ոչ թե 22, որովհետև բանակը դեռ կազմավորվի, մենք
Treaba mi-e că am nici am nevoie de scaun între de la care Cluj are un canapă de ce. Dar și de ce? Era etalia de bravo, dar s-a luat doar nu la antamichi. Hai doar nu am ce le gândat pe tatăl meu, ce le doar nu am ce le gândat, ce le gândat, ce le gândat. Շատերն ասում են, որ այսօր այն ոգին, որ կարի մուսնականների պատերազմի ժամանակ, այսօր հազիվ թե պահպանված լինի, նման արտագաղթի պայմանը նշանակատես չի, հետո որտենց ասում են, որ այսօր մեր զինորի ոգին կա, ու կարող է մարդիկ կան, որոնք որ վիրավորված են նախկինում, պաշտպանների նախկինում, հենց իրանք են այդ մեր չի իրեն զբաղվել այդ հարցերով, հիմա չեն կարողանում աշխատել որևիցեի ձեր, նրանք կարող ասեմ, բայց այսօր մեր զինված ուժերում նման բան չկա, մենք ոգու խնդիր չունենք. Դրա բառապատրույցը ես վերջերս եմ ամբուկականատեսերով, թե դի նման հարողովանիսին, այլ դոմինականը նման ես եմ ինչտենց. Հետ մեզ զինվորայում ես ունենք պարքիվատրանք, նրանց ես ամեն մեկը կարող ամեզ զոլվեր. Բորովել ընդեղ պատրաստ են ես զոլվերով. Հետ մեզ զինվորայում ես ունենք հենակետում. Նրանք իրանք հնարավորություն են ունեցել հետ քաշելու. Բայց ոչ մեկ հետ չի քաշել. Թեմա ոչին որն է, դուքը որն է, այդ չի։ Այդ զինվորների հետ երբ հաճախոսում ենք, ասում են մենք ուզում ենք լինի հավասարություն, մենք ուզում ենք, որ որևէ օլիգարխի, որևէ պաշտոնյայի որդի զրծ չունենա ծառայությունից, լինեն հավասար պայմաններ։ Մենք ես տարի գոնե հասակին համալը բացառեցինք է, կաշավակերությունը նամանավան զորակոչ չի ընթացվում, որտեղ գիտեք ինչ են խոսում, ինչ թվերից են խոսում, որոնք են պատրաստում գումարը ճարելու, այս ամենայնանալու եւ դրա համար երեխեքը չեն ծառայում, մեր մին հարուստ երեխեքը ստեղ են ընդեղել, մեր ոգին են ծառայել, մեր քաղաքացիներն են ծառայել, մեր քաղաքական ոստիկանությունը, որտեղ մեր իրավական կրթությունը մյուսը տնտեսում է, դրանց քաղաքացիներ ծառայել։ Իմ քրոջ երեխեք հիմա խոր երեխեք ես ոտ ծառայում։ Ասկան դուք ձեր բարեկամների մեջ որևէ մեկի չեք։ Ինչի մասին է խոսքը։ Նույնն էլ հիմա այս զորակոչի ընթացքում գնացեք քաղաքական տեսեք։ Զինվորները մեծ հաճույքով գալիս են, որտեղ են գալ, ու մեծ հաճույքով են, ես կարծում եմ դաժե մեր այս տարվա կամ մյուս տարվա, կարծում եմ լավ է լինելու, հենց հիմնական այս արդարության սկզբունքով զորակոչը համապատասխան զորամասեր, որ իրենք քաշում գնում են, դրան դա էլ ազդելու զինվորական կարգավորության վրա, դրա կարգավորությունը, որտեղ զինվորը համոզված է, որ ինքը Երևանից միջին խաղի կամ իրացանողները հնարավորություն ունեին այդ երեխային, ասենք, այն ժամանակ ինչ որ միտեղ տեղավորելու, բայց այսօր ինքը հավասար այդ մեր զինվորների հետ ծառայելու։ Երիտասարդության հետ շփվելուց փողոցում։ Արդեն տղամարդու համար, այսինքն այդ երիտասարդի համար, վիրավորական է դառնում, որ ինքը չի ծառայել մեկ, և երկրորդը ծառայել է թիկունքային զորամասը։ Բայց շփվում ենք, մենք վերջում ենք բացի զինված ուժերից այդպես հարկված չեն դրանից, չէ՞։ Շփվում են նաև քաղաքացիների հետ, ընկերները մենք շնորհակալություն ենք ունենում, զինվոր այդ երիտասարդների մեջ, որ իրենք իրար մեջ սկսում են խոսալ, ամենաառաջ ծանոթանալուցին ո՞ր դրես ծառայել։ Եթե ասում են Երևան, ասում են լավ, լավ դու ասում ես Ղարաբաղում կամ չգիտեմ առաջնային գծում կամ Երևան բանակային կողմուսեսի շտերը, արդեն ինքը դրանով հպարտանում է, որ ինքը առաջնային գծում ծառայել։ Պարոն Բաղմանյան, մյուս կողմից էլ ասում են, չենք մեղադրում այն ծնողների, որոնք ամեն ինչ ամեն որդին չծառայի, որովհետև բանակում այստեղ տիրող վարքերը շատ հաճախ հոգեր խանգարման, հա մենք լուսաբանել ենք, շատ տեսել ենք, թե զինվորը ինչ ապրումներ է լինում, թե ինչպես են չորս զինվորն վաստացնում մյուսին, հա, ինչպես ինչ պիտի անի այսօր բանակը զերծ պահելու համար բանակ այս վիճակից։ Ես կարծում եմ, որ դա հենց պետք չի մասսայական սարքել, դա ինչ առումը, որ գիտեք ինչ, եթե որ հենց է մի տեղ, որ հենց է մի զինվորի օրինակի համար, նոր ստացրեցին և այդ զինվորը գնաց ինքնասպան էր, ու դա վերագրել, որ դա ամբողջ զինված ուժերով այդ նույն պատկերն է, բացառված բան է, այդպես բան չկա մեր զինված ուժերով, ուղղակի որտեղ որ նմանատիպ դեպքեր կատարում են, ուրեմն դա ինչ-որ մի օղակում, ինչ-որ մի տեղ ծերություն էր, ինչ-որ մեկը չի հետևել, ինչ-որ մեր մեղսել է, երդի մեր մեղսել, որտեր եթե մենք նույն հրամանատանի ժամանակի ներքին ողարկեն, նույն ջոքի հրամանատանի սկսած, նա գիտի չէ իրա ջոքը մինչ է կատարում, նա ավել լավ գիտի ջոքը բրոր զիրուները, քան ստեղ մացած բրոր հրամանատանիները, ու այդ ինչ ձերություն է տավանկա լինում, իրանք իրար մեջ փորձում են, որ իրանք այդ հարցերը կարգավում են, չի ստացվում, դրա համար այդպես երևույթներ լինում են, բայց դա բացառություններ են։ Հետո դա նաև կարող է լինի մարդուց,
անձից։ Ես չեմ անում հիշեք, դեր Մարտակերտում, երբ որ Ամերիկայից մի հատ զինվորի պտեկել է Հայաստանում ծառայելու, ու գլուխ էին մողորեկել, ահա մեր որդին է կար ծառայելու, ու նա վերցրեց 9 հոգու գնդակահարեց հենակետում։ Նա Թուրքից պետար է։ Մեր այսօր Թուրքը չի կարող մտնի մեր հենակետ, մեկ ուժերով 7 հոգու գնդակահարի։ Իսկ ինքը մենակ վերցրեց ու պատճառում են, նաև իբր նրան նվաստացրել են։ Լավ, նրան նվաստացրել են Բաղմանյանը, թող ինձ գնդակահարեն։ Բաղմանացած ապրիչում։ Եթե ձերքերի առումով մենք վերցնենք, տեսնենք, որ մանակում տարվա կտրվածքով կամ մեկ երկու նման դեպքեր են։ Մեկ երկու նման դեպքեր։ Հիմա դուք ապրում եք շենքով։ Չեմ կարծում, որ ձեր շենքի հարևանների հետ կամ մեր շենքի բնակիչների հետ որևից է մի անգամ ձեր մեջ ինչ-որ հարաբերություն է, այնպես ասենք, խոսակցությունը չի լի կամ կողքի շենքի ձևերում։ Հետո նայեք, ասենք, մոտավորապես 1000 հոգի տղամարդ, ուժեղ երիտասարդ տղամարդի իրար հետ։ Վեր են գնում, քննում են իրար հետ։ Համուսապելի են վիճաբանությունները։ Վիճաբանությունները, մենք դրկոցում ասենք, մանկապարտեզից սկսած, եթե 4 հոգի տղա նստում են, կամ 5, նկատասկրել եք շրջապատի մեջ, նայեք ձեր շրջապատում։ Եթե 5 հոգի ասենք այս կամերանում կարող օպերատորներ իրար հետ նստեն, էլ այդ 5 օպերատորների մեջից մեկը փորձելու է իրան լիդեր զգա։ Դա բնական բան է։ Անհնարին է նման բան, որ ասեք էլ չեմ հավատա։ Դաժե եթե տղամարդիկ կամպանիայով նստում են, էլ մեջներից ինչ-որ մեկը, երկուսը փորձում է, ինքը իրար լիդերությունը ցույց տա։ Նույնը դրոցում ա, նույնը ինստիտուտում ա, նույնը փողոցում ա, նույնը չի նույնը։ Սամենթալիտետի հնդիրա։ Սամենթալիտետի հնդիրա։ Ձիրա, ոչ մենթալիտետ չի, դա մեջ չունի գիծա։ Ու այդ վատը չի, եթե դիդերությունը կա է երիտասարդի մեջ, բայց այդ դիդերությունը դի չի շտով կարգոզում, այդ առաշնորդի չի գնամ այդ իրա այդ ձգտում ա, ոտ է ուղարկե մենք կարողանալ չի շտով կարգոզակ հետ։ Բան Բաղմանյան, կարծիք կա, որ մենք այդպես էլ չկարողացանք պատերազմից եկած տղաների հարցը լուծել, հա, այսինքն համաձայն եք այս կարծիքի հետ, մի քանի հոգի, հա, կարողացան տեղավորվել, իսկ մնացածը ինչի՞ մի քանի հոգի տեղավորվել։ Այսօր մեր բանակում ենք ունենք պատերազմ անցած շատ-շատ սպաներ, ենթասպաներ, այսօր մենք քաղաքացիական կյանքում լուրջ տեղերում ունենք էլի պատերազմ անցած, նրանք ովքեր որ չեն ուզում ծառայել, որ չեն ուզում աշխատել, հանկարծ նրանց նա պատերազմ անցել, թե չի անցել, մեկը չի աշխատել։ Ես շատ-շատ եմ օգնում մեր ազատամարտիկներին։ Ասում տղաներ, ամսական 110-120 հազար դրամ աշխատավարձ, 15 օր ծառայում ես, մի ամիս տանում ես, հա չէ, ոնց։ Հարցնում, բայց դու մեկ 15-110 հազարներ չունես, չէ։ Քեզ դուք առաջարկում եք ազատամարտիկներ։ Այո, ազատամարտիկներ հրաժարվում են, ասում են, նա նորից մենք գնանք ծառայության, ասում լսի, քո մոտ չի կարա էլի հասարակությունը ընդհանրապես բաժակ շերտավորումը, չէ, կամ հարուստներ, մեծ հարուստներ չի գիտեմ, օլիգարխներ, սաղ չեն կարա օլիգարխ լինեն, սաղ չեն կարա ինստիտուտներ ընդունվեն, սաղ չեն կարա դպրոցում լավ սովորեն, 5 գնահատական ստանան ու վերջում դառնան լուրջ մասնագետներ։ Հասարակության մեջ մանգոր պետք է, պետք է, հասարակության վարորդներ պետք են, պետք են, մեխանիկներ պետք են, պետք են, չգիտեմ, լվացքանով պետք է, պետք է, ուղ պտի անի։ Եթե դու չես կարողացել ժամանակին դպրոցում նորմալ սովորես, եթե չես կարողացել ինստիտուտ ընդունվես, եթե չես կարողացել ես անես, են անես, եթե դու եկել ես պատերազմում մի ամիս, երկու ամիս մասնակցել ես, երկուս պատերազմ 3-4 տարի ա տեղել, գոնե դու հասկացիր, որ քո ունակությունները դա է, դու պիտի բանվոր աշխատես, հիմա քեզ առաջարկում ենք, ասում ենք, ավարի մեխանիզատոր, ավի տրակտր կշի։ Այդպես մենք նաև հաշմանդամ ուտանք է, այդպես պատրազմից, որ դեք այդպես չկարողաց ենք ենք։ Չէ, հաշմանդամին էլ մենք օգնում են, մենք կարողացան որոշումներ կա, ինչ եք ասում, հաշմանդամին։ Դե ազատ ամարտիկները պահանջներ բարձացրեցին ազատության նրան բարակում, այսքան հարավ հակնել իրականացրեցին, իրենց
որ ասենք հաշվանդամության համար այդ գումարներն են իրանք քիչ ստանում, այս էլ նման խնդիր չէ, իսկ նրանք ովքեր որ աշխատանքի խնդիր էին բարձրացնում, նրանք ոչ կյանքում աշխատել են, ոչ կյանքում կռվել են, ոչ էլ նորմալ կարան աշխատեն. Նրանք սա օրը ուղղակի ստեղ ընդեղ ընկած գումար են հավաքում. Հիմա ինքը, եթե այդ մարդը ընդհանրապես ոչ մի բանի հետ կապել չի ունեցել, ասում ես այն օրը 5000 դրամով աշխատել, նա չի կարելի աշխատել. Այդպես հաստատ ինչի՞ չէ գնում, որտեղ իրանք սա ուզում են հրամանատարը լինել, իրանք սա ուզում են գեներալ դառնալ, բայց գունակությունը դուք չունեք, այդ թվաճը պատրաստ են դաշտում են դիքե չեն եղել, որ ունենք կոնե կներեք հրամանատար կամ ինչ-որ մի բան, դա չի այդ գնում են ու Թոշակ Հավետիսյանի, հա, Վանութ Հավետիսյանի ես շատ լավ ճանաչում, Վարդ Հարությանը եղել է մարտակերտում, ես ընդել մարտակերտում եղել եմ ժամանակ շտարվել է 92 թվականին, իրան եղել եմ Վլադիմիրի ջոկատի ծովորմազի, ինքը, այն Թատերոսյան միշիկը, որ մարդիկ մանչը, ես այդ տղաներին շատ լավ գիտեմ, շատ լավ գիտեմ. Վարդ Թատերոսյանը իր կարծիքով համենայն դեպս, ինքներ իրավորչում էր հատենց բուրզգալ է թերապարակ, որտեղ Վարոդ Հավետիսյանը միջև գնդապետի կոչման հասելա մեր բանակում, տեղել է զորամասի իրամանատար, ու ինքը թողասի ինքի ինձ զորամասի իրամանատար կամ տեղակալ էր։ Բատն է շատ լավ չի եղել։ Ինք իր հնարավորության սահմաններում կարողացել է և որպես մեր ընկեր, մարտական ընկեր, ամենավերջում կարծեմ իրապաշտում նրել է ինստիտուտում գումարտակի իրավանատար։ Կատերից ինքը զորացել մեծ, հիմա վաղը որին զորացել իմ թոշակը լինելու է օրինակի համար 100,000 դրամ, ես ինչա դուրս գամ փողոց ասում, չէ գիտեք ինչա, իմ 100,000 չի տվեք 120 կամ 130 կամ քիչ է կամ շատ է, էտա, էտ որ գնացեք, տեսեք պետության մեջ իրանցից շատ մեզանից շատ աշխատավարձ ով ասնանք, մեր պետության հնարավորություններն ես, մենք արդեն 98 թվականից 89 թվականից սկսած մենք շրջապատման մեջ ենք, ես փոքր պետությունում տեսեք ինչ հզոր բանակա պահում, որ ծախսը չէ գումարները, այդքան զենք զինամթերք, այդքան հինատրեցում եք Ազրբեջանը միլիարդներ ծախսում իր զինված ուժերը պահել համար, այդքան սահմանը բանակը ես այս ժողովրդի պետության վզին արողի շմարդում համ չէ։ Հետաքրքիր է, բանակը ունի և քաղաքականությանը, այս տարածքում ինչպես է նամը, բանակը պիտի քաղաքականությունից զրտ չլինի, դես կա լինելի, ինձ տեսնում ենք ընտրությունների ընթացքում անընդհատ բանակը մասնակցություն, դրանից առաջ չգիտեմ ինչ են գալի, բայց ես վերջերի կոնտրուկցիայում նա մանավան վերջերի կոնտրուկցիայի ժամանակ, ընդհանրապես զինվորները ոչ մեկ ոչ սպայական կազմին ոչ մեկ ոչ մի բան չի ասում, ընդհանրապես ասենք ես Երևան գլխավոր հրամանատարն ենք, ես իր անցած ճանապարհը, ես մի թեկնածուի անցած ճանապարհը, ես մի թեկնածուի անցած ճանապարհը, ես էլ եմ որ սոված նստել է բանի դիմացը, ինձ ամեն ինչ հետ կար բանից նախորդ տեխնոսպերը Անդրեաս Ղուկասյան, Անդրեաս Ղուկասյան, հա, եթե Անդրեաս Ղուկասյանը պես քաղաքական ոստիկանի զեկույցի ղեկավարի բառ ֆեք ընդհանրապես այդ է բաժանել են կարծացեք ու ուզում եք գնացեք այդ ամենամեծ խնդիրը որ այսօր կուզեք բանակում վերացնել ո՞րն է ըստ ձեզ ըստից ամեն դեպքում մեր զորնի զորերը իսպանը ամենամեծ ավելի քչան նվազագույնի հասցնել, նվազագույնի մենացանությունը դեռ ամեն ինչ անենք ու ամեն ինչ արվում է, ամեն ինչ անում ենք, որպես է զորերի թիվը հասցնենք նվազագույնի։ Իսկ ինչ պիտի արվի այն զոհերի ընտանիքների հետ, հա, անմեղ խաղաղ պայմանների զոհված զինվորների ընտանիքների հետ, շատ հաճախ ենք տեսնում երբ հերուսացնում ենք մի որևէ զինվորի, մյուսները կարծես հանդեսված են իրենց զգում, հա, այս դեպքում։ Դա ես մեր համենայն դեպս փորձը ինչպես պրակտիկան չկա, եթե զինվորը հերոսաբար զոհվել է, մենք չենք կարող մեկին բարձրացնել, մեկին նույն կերպ ասենք զոհվածին, ինչ-որ պայմանը չէ հերոսաստան, նման բան չկա։ Իսկ մնացած նրանք, ովքեր խաղաղ պայմաններում տարբեր պատճառներով զոհվել են, ինչով որ կարողանում ենք օգնել, եթե ինչ-ինչ կարողանում ենք։
Իրենք պահանջում են միայն արդար դատավարություն, դա չեն տեսնում, բամբամանյան, սա խնդիր չէ համարում։ Զինվոր կա, որ զինվորի ծնող, որ 10 տարի չգիտի դեռ զինվորը ինչու մահացավ, սա խնդիր չի մեր երկրի համար, մեր դատական համակարգի համար։ Դատական համակարգի խնդիր չի մեր երկրի համար, ինչ կարգով դառնում, համայնալիպես չեմ կարգում, որ դատական միաթեր դատեր գնում էր, մի գողող որ ու ես կուտղան եմ երեխային սպանել, այլ ասպա չէ, սրանքին ու չմ դատական խոցիները դրացերում։ Սուրեն Խաչատրյանին չարանակում եք մտերին մեր մնան։ Սուրեն Խաչատրյանը ինձ ընկերը ներ իմա ձեր կա, պատարել այլ ես։ Նկատ ունեմ նյուսներ ձեր Արտակ Բուդաղյանն էլ ճանաչում էիք բանիք։ Արտակ Բուդաղյանն էլ ճանաչում եմ արդեն 96-96 թվականից, թե ինչ էր լինած մեջ, ոնց էր էլ էլ չեմ կարծում, որ Արտակ Բուդաղյանի կողմը էլ ու Եկ հեղեք ենք ենքտող իրապամանում էր կանք, որոշկում որ մինչ մանք, բայց եթենի մարդու ու համարում ես կեզ ընկև, մոտ 22 տարի 23, ես ոս հերաժանում եմ ենք, կամ ինչի ամար հերաժանում, հիմա դուք չունեք 10-ինքերը, ասկած որ չունեք ձեր 10-ինքերը մենք փորձանք պատահի իրանց հարազալի ժամ դիրաժալուկ։ Չէ, հարսնակրի այս քննությունը ինչպես գնահատեցիք։ Ես ոչ մայանում, ոչ ձեր հարսնակրի քննությունը համեն դեպքում դիչերին է հարսնակրի դեպքում շատ բաներ ավել, թե պատերազմի ժամանակ, թե նրանց հետո բանակի համար նա չեմ կարծում, որ իմանալու իր այդ չի իրեմ պահատները սպայի ենցեցում, նա ասում, ես ինչ սպանեք, հանապա որ կտար ձրանցք սպանեք։